Մենք գտնվում ենք Գրիգոր Լուսավորիչ 7 հասարակում գտնվող Երևան Պլազա բիզնես կենտրոնում եւ այստեղ այսօր 7-րդ հարկում բացվում է մի յուրահատուկ ժամանցավայր։ Ինքներդ հիմա կհամոզվեք, որ այս ժամանցավայրը իրոք յուրահատուկ է՝ Panorama Nor Lounge Bar Restaurant, որի շնորհանդեսը դուք դիտում եք Կամոբլոգի եթերում։ Միջավայրը շատ դրամադրող է հաճելի երեկո անցկացնելու համար, ընդհանրապես վերևից Երևանը վայելելը առանձնահատուկ հաճույք է։ Համոզված եմ, որ սա կլինի իմ սիրելի վայրերից մեկը։ Շատ լավ վայրը, արտակարգ տեսարանը մեր Երևանի վրա, նամանամդ երեկոյան, երբ որ լույսերը շատ սիրուն երևում են եւ բավականին սիրուն տեղեսում է, լավ աչք ունենա։ Ձիրոք հրաշալի համայնապատկերաբացվում Երևանի, շատ խաղաղ, հանգիստ մտնոլորտ է, բարձունքի վրա, բարձր, եւ ես կուզեի, որ որպես նորաբաց lounge bar ինքը միշտ մնա բարձունքում Երևանում, մեզ պետք են այս տեսակ ժամանցային բարձունքներ։ Սա տիպիկ երևանյան ինձ համար մի նոր օջախ է, որը անպայման բերում է իր էսթետիկան, ճաշակը։ Մենք մեզ շատ լավ են զգում մեր ընկերական շրջապատով, ստեղ իրանց էլ մարդում ենք հաջողություն իրանց բռնած գործում, աշխատանքում, Panorama Lounge Bar-ին եւ ռեստորանին։ Հասրել եմ այսօր նույնիսկ sound check-ի ժամանակ ցերեկը հասցրեցի նայել, վայելել, բայց երեկոյան ավելի ուրիշ էֆեկտ է եւ շատ-շատ գեղեցիկ է, մտնոլորտը շատ լավ է, ես այստեղ շատ կուզեի, մեծ հաճույքով կհաճախեի մանավանդ ամառվա շոկին։ Ես շատ ուրախ եմ, որ այսպիսի տեղեր են բացվում Երևանում, ինչքան շատ այսպիսի գեղեցիկ ցիվիլ տեղեր են, այնքան մենք ավելի շատ տանից դուրս կգանք եւ կվայելենք։ Ես արդեն շատ լավ եմ ինձ զգում, որ տեղ սովորաբար Երևան քաղաքում, եթե տեսնում եմ ինձ որևէ սրճարանում նստած, ես մենակ եմ նստում հաճախ, բայց միշտ մտքերով եմ, միշտ իմ դերերով, իմ գործով, բայց միշտ էլ փնտրում եմ մի տեղ, որ ինձ չխանգարեն, եւ զգում եմ, որ այստեղ ամեն ինչ մտածված է, որ մարդ մնա ինքը իր հետ։ Gentleman Private Club-ից հետո հրավերք եղավ մեր բոլոր ջենտլմենների հետ այցելել բացմանը, Panorama ռեստորանային համալիր, եւ մեծ սիրով ընդունեցինք եւ եկանք եւ բոլորին դուր եկավ, թե ինչպես է կազմակերպված ընդհանրապես տեսարանը եւ այլն։ Ճաշացանկը հիմնականում կազմված է իտալական եւ եվրոպական խոհանոցի հիմքի վրա, բայց մեզ մոտ դու կարող ես գտնել ինչպես իտալական, հա, յուրահատուկ ուտեստեր, այնպես էլ հայկական դոլմա, խաշլամա եւ այլն։ Այսինքն չկա սահմանափակում, ցանկացած նախասիրության տեր հաճախորդ հյուրեր կարող են գտնել իրենց նախընտրելի ճաշատեսակները մեզ մոտ։ Ճաշացանկը շատ հարուստ է նաեւ դեսերտային տեսակետից, այնպես որ հայկական ավանդական փախլավայից եւ հալվայից ու գաթայից սկսած մինչեւ եվրոպական բոլոր տեսակի դեսերտները։ Մենք ունենք առանձնացված VIP սրահ, որը միանգամից բացվում է տեսարան դեպի Երևանը։ Նման բարձրություն եւ նման տեսարան կարծում եմ, որ քաղաքում շատ չի եւ եզակի տեղերից մեկն է Panorama-ն։ Նաեւ նախատեսվում են գործարկել աջ եւ ձախ կողմերում գտնվող վիրանդաները, որոնք էլի հնարավորություն են տալիս ամառյա թեժ օրերին ունենալ լավ տեսարան, կտրվել քաղաքի թողուբոհից եւ ունենալ լավ ժամանցի հնարավորություն։ Մեզ մոտ կենթանի բենդերն հենց այս պահին, հա, բացմանը մեզ մոտ Արփին է եւ Highway Band-ը, որը ժամանակը մեկ նաեւ կարող են ունենալ, մենք մեզ մոտ թեմատիկ երեկույթներ են լինելու, կարող եք այստեղ ունկնդրել ջազ, ռեգի։ Մեր ռեստորանը աշխատում է ժամը 9-ից առավոտյան մինչ կեսգիշեր, քանի որ այսօր վերաբացվել ենք, արդեն աշխատելու ենք մինչև կեսգիշեր։ Բացի ռեստորանային հատվածից, մեզ մոտ նաև գործում է կաֆետերիա լանչը, որը որ շենքի բնակչությանը տալիս է շատ համեղ ընտրություն ճաշատեսակի, որ մարդիկ իրենց աշխատանքային անցուդարձից ինչ որ ձևով կտրվեն եւ փորձեն հանգստանալ
իրեն մի ժամ ժամանակը, որ ունեն իրենց ընդմիջման ժամանակ։ Սիրով ձեզ հրավիրում ենք մեր նոր բացված Պանորամայի ռեստորանը, որը գտնվում է Գրիգոր Լուսավորիչ 9, Երևան Պլազա Բիզնես Կենտրոնի 7-րդ հարկում։ Մենք եւ մեր ամբողջ անձնակազմը սիրով կսպասենք ձեզ։ Yes, I'm down to be with you.